Ուզում եմ ողջունել գյումրեցի կանանց եւ աղջիկներին եւ միամսյակի կապակցությամբ ներկայացնել մեր նոր մասնաճյուղը արդեն նաեւ Գյումրի քաղաքում։ Մենք բացել ենք 2013 թվականի մարտի 6-ին։ Նշեմ, որ եղել ենք Հայաստանում առաջին կանանց եւ աղջիկների համար նախատեսված ֆիթնես ակումբը։ Տարիների որակյալ աշխատանքը ապահովել է հազարավոր աղջիկների, հաճախորդների ցանկալի արդյունքը։ Բազմաթիվ առաջարկներ ենք ստացել քաղաքից դուրս բացել Lazy Zone, և վերջապես մեր որոշումը կայացրեցինք առաջ մեր փորձը կատարել Գյումրի քաղաքում, և ահա մենք այստեղ ենք։ Հորդորում եմ բոլոր կանանց եւ աղջիկներին մարզասրահ ընտրելիս նախ եւ առաջ առաջնորդվեն ոչ թե գնով առողջության մասին հոգ տանելու համար, պահանջեն մասնագետից համապատասխան որակավորումը։ Սիրով սպասում ենք բոլորին Գյումրիի մասնաճյուղում։Մարզասրահում աշխատում են միայն միջազգային որակավորում ստացած մարզիչներ, օրինակ ես ունեմ 5 միջազգային որակավորում, ստացել եմ Ռուսաստանում, Հայաստանում։ Մեզ մոտ կարող են գալ 13-ից սկսած մինչև 70-80 տարեկան կանայք և աղջիկներ։ Մենք աշխատում ենք 21-րդ տարի համար նախատեսված սարքավորումներով, որը ձեզ կտա ցանկալի արդյունքի։ Այստեղ կարող են լինել նաև խմբակային մարզումներ, ինչպես նաև սարքավորումներով մարզումներ, քանի որ Գյումրին որպես սպորտի քաղաք է ներկայանում, ինձ թվում է սա մեծ հնարավորություն է բոլոր այն աղջիկներին, ովքեր որ ցանկանում են սպորտով, այս ֆիթնեսով զբաղվելու, հաճախել մեզ մոտ։ Սարքող անձնակազմը, ովքեր որ բացի մարզիչներից սպասարկում են, ելի շատ լավ մոտեցում են ցույց տալիս, այսինքն այն ինչ որ քեզ այդ պահին պետք է, անմիջապես բոլոր հարցերը լուծվում են, ժպտում են։ Ես առավոտներն եմ գնում Երևանի Lazy Zone, օրս շատ լավ է սկսում։ Ուզում եմ տեղեկացնել, որ Գյումրու մասնաճյուղը պետք է ավելի ուշ բացվեր և ավելի բացվեր ավելի ընդարձակ, այսինքն ինչը տեսնում եք, մոտ 2 անգամ մեծ պետք է լինի, որը մոտ 3 ամսից կլինի, տարբեր միջավայրեր են լինելու աղջիկների համար նախատեսված, իսկ ինչու մենք ավելի շտապեցինք, քանի որ երկում բոլորս տեսնում ենք ինչ վիճակ է, մենք փորձեցինք մեր մի փոքր, հա, գործով ապացուցել ու ցույց տալ մարդկանց, որ կյանքը շարունակվում է։